Տարածաշրջանի ամենացածր գները Շորին ձորում գտնվող Գոր Մետալի խանութում։ Այստեղ առևտուր և մանրացած է, և մեծածախ։ Իսկ գնել կարող եք այն ամենը, ինչ անհրաժեշտ է տուն կառուցելու, տուն նորոգելու համար։ Մետաղյա գլանվածքներ, շվելերներ, տարբեր տրամագծերի խողովակներ, տախտակ, ֆաներա, ամբրալարեր, տարբեր հաստության ու ձևի թիթեղներ, սև, ցինկապատ, ծալքավոր։ Կարող եք նաև պատվիրել ձեր ցանկացած թիթեղը, որը կստանաք 3 օրում։ Գոր Մետալ, ինքնաարտահայտման յուրօրինակ հասցե, ուր մեծ զեղչեր են, ապարիկ վաճառ, լայն տեսականի։ Thank you.